գալի, ես ասեմ իմ լավ ու բարի հետևորդներին, ամենա բարին մաղթեմ հետևորդներիս։ Այս արևին չխաբնվեք, սիրելի հետևորդներ։ Երեկ իրիկունը, ուրեմն նենց սելավ էր, նենց սելավ։ Ինձ թվում էր, թե վсё, աշխարհի վերջն ա եկել, այ թե ինչ սելավ էր։ Էն որ ուրախ-ուրախ ասի, եկավ տանիքը սարքեց, մի բան էլ աչքը շինելու տեղը ունքն էլ հետը փչացրեց, ավելի մեծացավ, ավելի կաթոցը շատացավ։ Ես չգիտեմ էդ ինչ արին ու ոնց արին, բայց եղավ էն ինչը եղավ։ Նեղված եմ շատ, չգիտեմ ինչի պիտի սենց լիներ։ Ստե սենց շորեր կտենաք, սրանք հարթուկելու են, էն էլ էի լվացել, հարթուկվի ու տեղավորվի, բայց քանի որ ես իմ հարթուկը իրիկունն եմ անում, սա սենց կմնա, ուրիշ կարևոր գործեր ունեմ։ Մի քիչ հետո կիմանաք ինչ կարևոր գործեր ունեմ, սիրելիներս, որ դուք եք։ Շատ նեղվեցի, տան մեջ կարևորը տանիքն ա, էլի, այդ որ այդ հարցը չլուծես, արածդ ամեն գործը հավասար ա զրո։ Հլա զրոն թիվ ա, այս դեպքում էդ էլ չի, զրո էլ չի։ Ուրեմն լվացքի մի մասը սենց էի դրել, սրբիչներն էլ ծածկի տակ Լենուբոլ փռել էի։ Ու Ալեքսը այսօր ինձանից շուտ ա վեր կացել, ուրիշ գործ ունենք, հետո կիմանաք, ինքը դա գիտեր, դրա համար տենց շուտ վեր ա կացել։ Ու իրան զադանիա էի տվել, ասել էի սրբիչները տար, կախի, ուզում եմ տենամ, ճիշտ ա կախել, սխալ ա կախել, ինչ ա արել, ոնց ա արել, ամեն դեպքում էս թողել ա, նրանք հավաքել։ Եկեք մի հատ իրար հետ նայենք, սիրելի հետևորդներս, որ դուք եք, ուրեմն ստեղ ես եմ ձեզ բարի լույս ասում, մի հատ նայեք իրա կախած սրբիչներին, դե մեկն իրանն ա, մեկն իմն ա, սրան էի ասել կախի, մարդը կախել ա, մանավանդ որ արևն ուտում ա, սիրելի հետևորդներ, էն էլ սրբիչը, ուզում ես, որ այդ արև կերած սրբիչին էլ արդուկ չկպցնես։ Նույնը էս մի կողմինը, էն էլ իրանն էր, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա, իհարկե, հիմա ասելուց հետո սրբիչները պահի տակ տեսախցիկն անջատեցի, սրբիչը կախեցի նենց, ոնց սիրում եմ կախած լինի։ Այստեղ ևս նույնպես սիրում եմ, որ ինքը սենց լինի ու վարագույրը քաշենք ու ամառվա էսենց չէ սիրում բոլորս, սիրելի հետևորդներ ջան, որ դուռ, լուսամուտ, սաղ թողում ենք բաց ու իջնում մեր գործերին։ Երեկ Ալեքսի մազերը կտրելուց հետո, ուրեմն, քայլել ենք լավ հավեսով, իմ գալուց հետո առաջի դեպքն էր դա, ու նենց մութը, որ արդեն են մթին մեկ էր պակաս, եկել ենք տուն։ Տուն եկա, վառոդը բացեցի, նույն ինքը դարպասը, ու սիրտս չտվեց։ Ասի, մի երկու քոլ պոկեմ, որովհետև ծաղիկներս մեղք էին, վարդերս մեղք էին։ Եղանակին ու հատակին գետնին նայելուց հեչ չեք ասի, որ սելավ ա եկել, ոչ թե անձրև, սելավ, սելավ։ Սենց սիրուն մաքրել եմ, որ ծաղիկները շնչեն, վարդերը շնչեն, մեղք են։ Էս անկյունի խոտերն եմ մաքրել, էն էլ արդեն չեմ էլ զանգում այդ մարդին, որովհետև Ինքը շնորհքով բացատրեց, որ պետք է խոտը փշեշի, որ կարենա հնձի, իսկ ամեն Աստծու օր մեր մոտ անձրև ա, էս մի քանի ժամն ա, շատ շոգ։ Իրիկունները են, որ պատուհանը փակում ենք, նոր ենք քնում։ Էնպես որ, երևանցիներ ջան, հավեսով եկեք, հանգստացեք, չեք փոշմանի։ Հələ մի բան էլ ցրտոտ ա։ Տենամ Ալեքսս ինչ ա անում։ Ալեքս։ Ուֆ, այս ներքևի հարկը ինչքան հով ա։ Նայեք, ամանիս փիշն էլ բերել ա, ստե դրել։ Էդխի չես էս պատուհանները բացել, հլա վեր կաց։ Ինչ պատուհան։ Բացի այդ պատուհանները ու տես ընդեղ ինչ եմ դրել, բեր։ Ոնց անեմ, որ այս հեռախոսից կտրվի, Աստված ջան։ Էլ չգիտեմ ինչ անեմ։ Ըտեղինը մենակ բացի, որովհետև դուրս ենք գալու։ Բացել եմ։ Դե տես ընդեղ ինչ կա։ Ընդեղ ինչ։ Տար աղբը դիր։ Այդ տոպրակը տար գցի աղբը։ Հետո կգաս դրանք կհավաքես։ Սկսել եմ իրան գործի դնելը, ինձ հակագնալով, բայց ուրիշ վարիանտ չունեմ։ Այդտեղ դիր ու հլա որ չասես, սիրելի հետևորդներ ջան, կոդերով ենք ձեր հետ խոսում, բայց այդ ժամանակավոր ա։ Համ էլ դեմքով ձեզ բարի լույս ասեմ, ամենաբարին մաղթեմ իմ լավ ու բարի հետևորդներին։ Կադրից դուրս կոֆե եմ դրել, Ալեքսին հաց եմ դրել, սրանք ուրիշ վիդեոմ ենք նկարելու ու երեկ իրիկունվա մի երկու աման էի լվացել, ախ, եղանակը որ փոխվում ա, ոտերիս ցավից են, որ ասում եմ մեռնում եմ, իսկական այդ տարբերակն ա։ Էս էլ էս անգամ չարթուկեցի, սենց էլ արևը կերած օգտագործեցի, մեկ-մեկ որ են լավ արևները լինում ա, նույն ձևով տեղաշորն եմ անում, սիրելի հետևորդներ, լվանալուց հետո չեմ հարթուկում, իրան այդ տոք, այն տժման արևի տակից հավաքում եմ ու տենց ենք քնում, մեկ-երկու անգամ, ոչ ավել, մենք չունենք էլ տենց արևներ, այ որ տենց փորձեք, այն արևի անուշ հոտը գալիս ա, վստահ եմ դուռներդ կգան։ Հիմա կոֆե դնեմ, կոֆե խմենք, ուզում եմ տնից դուրս գամ, չգիտեմ Ալեքսին հետս տանեմ թե չէ, բայց ես որ ուզում եմ պարտադիր դուրս եկած լինեմ։ Ուզում ես ես գնամ նատոտան, ասում եմ մնամ։ Չէ, ոչ, ոչ։ Կոֆես էս ա, ահա, այդպես լցնեմ նոր սրանց տեղավորում եմ։ Մի բաժակ կոֆե խմենք։ Կոֆե խմելը առավոտվա բարլուսն ա, չէ՞։ Եկավ կոֆես, փրփուր, փրփուր, սիրուն, սիրուն։ Ժողովուրդ, նայում եմ այս շորիս, ամեն անգամ հաճույքով եմ հագնում։ Ոչ մի անգամ սենց հոգնելով ու նենց հադե շորեր էլի հագա, այդ տարբերակը հաստատ չկա, որովհետև հաճույքով ու սիրով եմ հագնում, որովհետև մարդը սիրով է նվիրել, ա։ Երևի թե դա դրանից ա։ Ու միշտ Երևան եմ հագել այս շորը։ Մառոժնի ես կերել։ Ինձ էլ ես թողել։ Հա, դու կերել ես, էլ ես թողել։ Հա։ Բա, այսօր տղես ինձանից չի տաղեր գացել։ Կարամ մնամ, եթե դու տեղ ես գնա։ Իրար հետ կգնանք։ Ու եկել իրան տեսել, հա, փաստորեն մառոժնիա կերել, որովհետև ես լվանալու աման չունեի, բայց հենա, մի հատ կար։ Ես չեմ սիրում անկեղծ ասած, որ աման չաման թողում են լվանալու ու գնում պարկում, ինչքան ուզում ա տեղս նեղ է։ Շատ համով։ Ես ինձ վատ զգամ, միևնույնն է, ես չեմ թողում տենց։ Մերսի, մամա, շատ համով է։ Անուշ լինի։ Այս տեղը դնեմ։ Կամ կարամ քո այդտեղ կամ, եթե դու տեղ ունես գնալու։ Վանաձոր տեղ ես գնալու։ Չէ, Վանաձոր գնալու ես գործ չունեմ, դու ինձ մի ուղարկի։ Հա, լավ, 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 всё։ Լավ ա, չէ՞, իմ փոխարեն որոշում ա։ Ուր գնամ, ինչ անեմ, խի անեմ։ Այսենց, հեռախոսը զարյադկա չունի, ինձ էլ որ զարյադկա ա պետք, պարտադիր։ Էй, նոր զարյադկա, մամ։ Հա։ Էй, նոր զարյադկա ես ուզում պատվիրես։ Չէ։ Հա։ Փակվեց սենյակը։ Ինչ անեմ, ժողովուրդ, որ ես հեռախոսից կտրեմ։ Չգիտեմ ինչ անեմ։ Չգիտեմ, գրավորն էլ չի օգնում։ Չգիտես, թե ոչ մի բանն էլ չի օգնում։ Վայ, մանավանդ հենց մորս մոտ էլ ասում եմ, ասում եմ, մեր մանուկ սաղ է տորինել։ Այ, չեմ նայելու էլ այն կողմ, առաջ նայում էի, գլատքի սիրուն պատեր ունենք։ Երեկ ասում եմ, երբ որ եկել էր վարպետը, եկավ, մի քանի օր առաջ է կանչել, դե իրանք զբաղված են շատ, կոպիտ ասած, գործը խեղդում է իրանց մոտ, լավ մասնագետը միշտ էլ գործ ա ունենում, անգործ չի մնում, դա սուտ ասած բան չի էլի։ Ու ասել է, ինքն եկավ, էտա որ սարքեց, պրծավ, բայց չի օգնել փաստորեն։ Երեկ համ կարկուտ եկավ, համ սելավ, ոչ թե անձրև, պարզա որ չէր էլ օգնելու։ Ինչից որ ես շատ նեղվեցի, ոնց որ այսքան ամակ աշխատանքս հավասարվում ա գետնին։ Այ էդ ա ամենավիրավորականը։ Չէ՞ որ վերանորոգում ես անում, քեզանից ես կտրում, քու առողջությունից, քու հանգստից, մի խոսքով էլի, հասկացողները կհասկանան, ինչ եմ ասում։ Ուզում ես, որ բարեկեցիկ ու կոմֆորտ պայմաններում ապրես, ոչ թե ոնց պատահի։ Էդ ա, մեկ էլ ասում եմ, լա նայ պատերին, պատկերացրեք, որ մարդը ինչքան խիղճ ուներ, որ ասա, վայ, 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 ափսոսել էր այդքան փողը։ Հմի այսօր չգիտեմ էլ հմի ժամը քանիսն ա, ուզում եմ մի հատ փորձեմ առանց ամաչելու, դիմեմ քաղաքապետարան, կուզեն թող գան նկարեն, դնամ ինչ ա կատարվում, բայց մտածում եմ շատ եմ ուշացել, որովհետև անցած ամսվա վերջն էր այդ գործողությունը, չգիտեմ։ Չեմ կողմնորոշվում ինչ անեմ, երկուշաբթին էլի սկսվեց, էլի ես լիքը գործեր ունեմ, թղթաբանության հետ կապված, պետական մարմինների հետ կապված, այն որ Այդքան է հիշում եմ, սենց ասում եմ, վայ մամա ջան, մի օր սրա մասին, սիրելի հետևորդներ, մանրակրկիտ տեսանյութ եմ անելու, եթե որ հասնեմ վերջին։ Եթե, այդ եթեն իրոք եթե է, որովհետև վերջը չի երևում։ Վերջը ոչ մի անգամ չի երևում։ Կոֆես էլ այնքան համով ա եփել, այնքան համով կոֆե էր էս կոֆեն։ Տենանք սրա վերջը որն է։ Որ ինչ էլ լինի, կոպիտ ասած խեր կլինի, որովհետև շատ-շատ գումար ծախսեցի, կես միլիոնից ու ավել ես մենակ վարպետի փող եմ տվել։ Ու չասեմ շինմատերիալը։ Չգիտեմ։ Մարդը իր բերանով ասա, վա, ինչ ափսոս էր փողոտ։ Այ թե ինչ եղավ իմ հետ։ Կողքից էլ մեկ էլ որ չես տենում, գնում են սրա նրա էջերում ինքնահաստատվում ու գրում. Հայաթս հենց, տունը նենց, ախլա իմ չափ ու իմ առողջությունով ու իմ կարգավիճակով լա փորձեք էլի, այդքը իմ արածի կեսն անեք, տենամ մենակ հոգեբանորեն պատրաստ կլինեք, թե ոչ։ Նոր նայում եմ Facebook-ով մի երեխի էին նեղացրել, էլի կայք ունեցող։ Այդ երեխեն այնքան լավ ասավ, ասում է, ինչի եք ձեր մեջ չարություն դնում։ Իմ մաման ու իմ պապան ինձ սովորացրել են, որ չարությունը լավ բան չի։ Այնքան հավեսս բերեց, որ մի հատ էլ կոմենտ թողեցի։ Իրոք ապրեն են ձևի ծնողները, որ իրանց երեխեքի մեջին սեր ու բարություն են սերմանում, ոչ թե ուրիշ բաներ։ Ոչ թե ծեծ ու ջարդ, լավ տղա խաղալ, սենց բաներ։ Էս քանի դպրոցը մոտենում եմ, այ, չասեմ էլի, ամեն ինչ արագանում ա սկսած սրտի աշխատանքից։ Բայց դե էդ ա, ունեմ էն ինչ ունեմ։ Մի եթե այսօր էլ ես չարեցի, եթե այսօր էլ չդիմեցի, ուրեմն վсё, էլ չարժե անգամ դրա մասին խոսալն ու ակնարկելը։ Իմ լավ ու բարի հետևորդներ ջան։ Այնպես որ մի քիչ էլ ձեր գրառումներից սենց դուխս տեղն եկավ, ամոթս շպրտեցի մի կողմ, ոչ թե դրեցի մի կողմ, ու ուզում եմ, որ գնամ դիմեմ, փորձը փորձանք չի բերի, ինչ տեն ասի, կամ հա, կամ չէ, հան էլ ա մարդու համար, չեն էլ ա մարդու համար։ Տենամ, որը ինձ կասեն։ Տենց բաներ։ Հետո էջում աչքովս ընկավ, սիրելի հետևորդներ ջան, իմ սիրուն Ստեփանավանը մինչև տարեվերջ ունենալու է շատ սիրուն բարեկարգ շուկա, որ արժե էլի իմ այս չնաշխարհիկ Ստեփանավանը մլնի շուկա, ինչի չէ նույնը կուզեմ նաև Վանաձորի համար։ Տեսեք, ստեից ուրախ-ուրախ գնում եմ Վանաձոր Լաչինի միջանցք, ճիշտ է, գները հարմար են, շատ հարմար են և այլն, բայց մի կողմից էլ հաճելի կլինի, որ մի շինության մեջ լինի, ճիշտ է, կոնկրետ միսը իրանք, ես գիտեմ ումից եմ առնում, իրանք ինձ ինչ միս են տալիս, նես չի որ դժգոհ եմ, բայց, ահա, ու քիչ էր մնում ուրախանայի, էն էլ չէ, ինձ թվաց խոթն ձողն ա, էն էլ կզարմանայի, որ ինքն ելներ սելավից հետո։ Մի այդ ձևի շուկա էլ կարելի ա և Վանաձոր, բայց լա հետո նկարով շատ սիրուն էր, շատ լավն էր, հավեսով ինքը տաղավարներն առանձին-առանձին շատ սիրուն էր, Տենանք ոնց ա ալնելու, ինչ ա ալնելու, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա կոֆես խմեցի, վեր կենամ, բաժակս լվամ, Ալեքսիս կերած ամանը լվամ, վլոգ մի հատ մոնտաժեմ ու վախենամ էլի ասել գալու, դուրս գամ, դրսում համ երկու գնում ունեմ անելու, ոչ ես ունեմ շամպուն, չէ, լոգանքի գել ես չունեմ, Ալեքսս էլ ոչ գելն ունի, ոչ շամպունը, մի հատի ա մնացել։ Այդ ձև բաներ ա ինձ պետք առնեմ, հետո մի ուրիշ վլոգ էլ նկարեմ, բայց այդ հետոյի համար։ Ու տեսնեմ որտեղ կհանդիպենք։ Ոնց են ասում, դուխ եմ հավաքել, դուրս եկել։ Առաջինը հլա գնանք քաղաքապետարան, բայց ինձ թվում ա շատ եմ ուշացել։ Ամեն դեպքում գնամ, տենամ էս ինչ SMS եկավ։ Ահա, եկել հասել ենք հրապարակ, արի Ալեքս ջան։ Ուզում եմ այս սիրուն տեսարանով ձեզ էլ իմ հետ տանեմ։ Առաջինը սկսեմ քաղաքապետարան մտնելուց։ Լավն ա, չէ՞։ Օխայ, խոտն էլ նոր են մաքրել, այդ անուշ հոտը նենց եկավ, հենա են կողքում էլ հնձում ա, աշխատակիցը հրեն։ Շատ։ Արի մտնենք как раз таки։ Գալիս ես։ Հա։ Ասում եմ, բայց մարդը չէ, որ շատ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի կարևոր գործ ունեի, առաջ գցեցի ակնոցներս ձեռի տա։ Հա։ Մեկ արևա, մեկ չէ։ Մի նորից հետ գնամ Crocs, մի հատ առաջ գնամ, այնքան խառնել էլ ասելու չի։ Տենամ էս մեր թղթերն ինչ եղավ, քաղաքապետարան էլ եմ մտել, որ տուն հասնեմ հանգիստ պայմաններում կպատմեմ, թե ինչ կատարվեց։ Հա։ Ու էտա հիմի ուզում եմ գնամ թղթերի հետևից, պատասխանի ավելի ճիշտ, հետո նորից էսքանը հետ կանեմ, որ սախլես գնամ։ Մեղքս ինչ թաքցնեմ։ Մի երկու խանութ ունեմ մտնելու։ Մտնեմ ու դա մնանենք։ Հասկանանք։ Вообще մանկական տեղ ա։ Սոնիկ։ Սոնիկ։ Եկա։ Զգույշ այդ բաներից, հա, Ալեքս։ Մեզ ինչ ա պետք։ Շամպուն, լոգանքի գել։ Բա ուր ա։ Ձեր շամպունները որ մասում է։ Շամպունները որ մասում է։ Այդտեղ է։ Հա, ես էլ ստեղ եմ։ Nivea. Պետք մի հատ սա վերցնել։ Ավելի լավն էր։ Սրա հետ։ Для душа. Hugo Boss. Եկեք սա։ Մի հատ էլ։ Լոգանքի գել։ Բա լոգանքի գել որտեղ նայեմ։ Լոգանքի գել։ Սա նայեմ։ Մի հատ հասկանանք, որը վեր ունենք։ Դա տղամարդու է, ինձ կանացի էր պետք։ Այդ կապույտներն էլ, հա, կանացի։ Սրանք ինչի են, որ այս գինն է։ Չէ, ես տղամարդու արդեն վերցրել եմ, տվա վատնը։ Սա ինչի է, հետաքրքիր է, гель для душа, ու կպցրած ա, չեմ կարողանում կարդամ։ Մի քիչ լավ բան եմ էլի ես։ Քեզի լավ բաները ցույց տվեք, ամենալավը սա։ Այդ Palmolive-ը, հա։ Լավ, սպասեք։ Փոքր տարբերակը չկա, որ փորձեմ, դուրս գա, հետո մեծը վերցնեմ։ Եթե փոքրը կա, կապույտը կուզեմ վերցնեմ։ Վիտամին B գրանուլ։ Крем для душа։ Ահա, այս անայք։ Գել կրեմ, հե, չէ, սա կաթի նման է, գել կրեմ։ Օլիվերը գել կրեմ, սա գել կրեմ, բա սա։ Բայց սա էլ մեն ա, սա տղամարդու է։ Սա էլ գինը բարձր է, առնամը դուրս չկա։ Այս էլի հետևորդներ, տուն եմ եկել, կարամ չէ, մեկ-մեկ ինձ թույլ տան, խորովածի օրներ։ Ալեքսիս ուղարկել էի, ասի գնա ինչ ուզում ես առ, Բերել էր մի հատ Ֆանտա, մի հատ կոլա։ Ֆանտան խմել ենք, կոլեն մնացել էր։ Կոլեն, կոլան։ Մի գնանք, բիսեդկում նստենք, հովանանք, զովանանք ու մի բաժակ կոլա խմենք։ Սառը թողեց, ցածդի։ Կարանք էլի մեզ թույլ տանք։ Ինչ կարծիք եք։ Չես երևում, կերևաս։ Ստե հաց-մաց ունենք առած։ Դու բաց բերանդ, ես բացեմ, էլի թող, հա, ախպերականով։ Ինքան սառն ա, հա, հետն է թափ տալ, ով եմ բերե։ Լավ է, գիտես։ Մի հատ էլ չի։ Սպասի։ Ուտես խմի։ Իմ ու քո կենացը խմենք։ Ա։ Ինչի չէ որ։ Ինչի չէ որ, կարանք, չէ։ Ոնց ենք ասում, Ալեքս։ Զանաս։ Վանաս, ողջ։ Նոյ, զանաս։ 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 Всё։ Լավն ա կորան։ Ոնց որ քաղցր լինի։ Գիտեք չէ, մեջը լիքը ես իմ ինչ ա։ Այնքան որ խմում ենք, ուխ, սառը քամին է տալիս, ա։ Ոնց որ սառն էր։ Ստեփանավանի արևը հատավ։ Հիմա արդեն սառն ա խփում։ Կադրից դուրս վայելենք, ցույց տամ ինչեր են ասել, առել ու ինչ ասին ինձ։ Այս ելի հետևորդներ ջան, նստեցինք, զովացանք, հովացանք։ Ձեր գրառումներին էլ ձեռի հետ պատասխանեցի։ Ալեքսս գնաց։ Ինչ եք կարծում, ո՞վ։ Հեռախոսի հետևից էլ որ։ Ես էլ գնամ, տենամ ինչ եմ անում։ Կոշիկներս հանեմ առաջնահերթ։ Մի հատ։ Այն որ հանում ես գլուխս վրաց պահի տակ։ Տապիճկա հագնեմ։ Այ այդ մանավանդ այս օրթոպեդիկները, հեսա, էս ինչքան լավն են, էս ինչքան հարմար են, էլ ասելու չի։ Նայեք, ասել էի, տապիճկեքս բեր, համ էլ ա բերել, համ էլ էս։ Չի իմացել, որ կհագնեմ։ Այն որ երկուսն էլ դրել ա։ Ոչ չսիրեմ, բա էս ձևի գանձակը տորին։ Ժողովուրդ, կոլայի կաթիլ։ Կաթ կթած, էդ խի ես էլ գլխի չընկա։ Սենց անեմ, որ լաքեն չմնա, որովհետև չգիտեի, գիտեք, որ կոլան ինքը կարա լաքա թողա, մի տարի էր։ Նարեկիս հետ դալմա մոլում էինք, երեխեքը կոլան բացեցին, թռավ վերև, Ալեքսս սպիտակ շորով էր, կաթիլները կպավ այդ շորին, Ալեքսը դե չի սիրում, որ իրա շորերը կեղտոտվում ա, լաքա է անգնում, ասա ով ա սիրում, որ Ալեքսն էլ կամ սիրի, կամ չսիրի։ Հո չի լացում, հո չի լացում։ Ես էլ ասում եմ, ոչինչ, վեճդ մի գցի, նախ արդեն եղել ա պրծել։ Կանցնի, սենց ինձանից վստահացնում եմ, ինչը կանցնի, եթե չանցավ ու այդ շորը չհագավ։ Էդ, թող կոֆե սեփի։ Էս իմ Ալեքս ջան, արիսում կես տարել է ախպերականով։ Ես իրանից եմ հոգնում։ Սումկես, սումկես, պայուսակդ։ Տեղը դիր, սրտո ջան։ Մի հատ սենց հաց եմ առել։ Ինչ ես ուզում։ Պատկերացրու, ես էլ եմ ուզում ծիրան, բայց ես ծիրան չեմ առել։ Ծիրան։ Դեղց ունենք, ծիրան չունենք, մեռնեմ ջանիդ։ Լավ, ոչինչ չես անել։ Էլ չեմ գնալու, չէ՞, նրա գյուղ։ Չէ, Ալեքսը, ինձ հանգիստ թող էլի, խնդրում եմ։ Հա, հա, լավ։ Քո ակնոցը, իմ ակնոցը, արի տես դա, որ հետո չասես, մամա, ակնոցներս որտեղ մնաց։ Դե մի օր չեմ թողնա։ Արի տար։ Որ հետո ասեմ, ես ինչ մնաց ակնոցները։ Ուրեմն այս պամիդորները են, որ ասում էին, արի ու ինձ առ հրետ։ 200 դրամ է, սնդեից արա։ Իմ լավ ու բարի հետևորդները, որ դուք եք, սա տանը երբեք ավել չի լինում։ Ճիշտ եմ, չէ՞, ասում, սա թող գնա այդտեղ։ Ժողովուրդեցին կտրոններն ա, այսպես մի հատ էլ տերևի։ Սենց լոգանքի գել առա, հեչ չգիտեմ, լավն ա, վատն ա, այն վաճառողը, որը որ ասում ա լավ, Palmolive-են թվերին նիկան ինձ համար շատ էր բերում, մեծ տուփով էր։ Ես այդ նենց բնավորություն ունեմ, որ դուրս չգա, չեմ օգտագործի։ Դրա համար սա առա, եթե դուրս չգա էլ, վերջի վարիանտ պոլ լվալը կա ու կա, դրա համար փոքր 250 միլի, հա, 400 միլին ա։ Պայուսակում ամենաանհրաժեշտն ա։ Հա, էս էլ երրորդ չեքն ա։ Մի հատ սա առա, ախ, երեք տանելու բաներ են։ Էս էլ Ալեքսիս առա, շատ լավն են սրանք։ Ու շատ հարմար, շուտ-շուտ փոխում ես։ Այս չեք երևի նստեղ ա։ Էս էլ սենց։ Սկսեմ որտեղից։ Ուրեմն, համ քաղաքապետարան գնացի, հետո թղթաբանություն ունեմ, որ փաստորեն ծերը կոնկրետ չի երևում։ Էսա որ ասեմ, մի տան ավելի պի սրտահան լինի, բայց թե դե մի էդ ա, ինչ անեմ, թեպետ ինքն ավելի թեթև ա տանում, քան ես։ Ես այդ սպասել բառից ներվայնանում եմ մի այլ կարգի։ Ուրեմն իմ լավ ու բարի հետևորդներին ասեմ, ձեռի հետ էլ այս երկու բաժակը լվանամ։ Գնացի թղթաբանության հետևից ուրախ զվարթ, երբ որ հուլիսին մենք գնում էինք Նորագյուղ, վերականգնողական, այնքան տղես Նորագյուղ ա ասել, ես էլ եմ տենց ասում։ Գնացի հույս ու հավատով, որ գամ թե չէ վերջապես այս կծիկը արդեն կծկելու եմ։ Այսինքն, եղած պրծած առնելու իմ թղթաբանությունը։ Դուք մեկ ասի, որ ոչ, եկա, զանգեցի, չվերցրեց։ Մտածեցի կամ հանգստի մեջ ա, կամ էլ մի բան էն չի։ Բանից պարզվեց, մարդը հանգիստ չունի, իրանցը սեփական գրասենյակ ա, ու էտա կոֆե ջան հլարի, ուֆ, եկավ իմ կոֆեն, փրփուր, փրփուր, սիրուն, սիրուն։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, ստեղ էլ պամիդորից վածեղ եմ որոշեմ սարքեմ, այստեղը չեմ դնում, ստեղ կդնեմ։ Ուրեմն, այսօր ինձանից գոհ-գոհ գնում եմ, որ էտա լավ պիտի դրական պատասխանով դուրս եմ գա, ասում ա գնա օգոստոսն էլ աչքիդ առաջ ունեցի, քո գործերով զբաղվի, գիտեն, էլի տեսակս ով եմ։ Անահիտ ջան, չէ, Անահիտ չի ասում, տիկին Անահիտը ասում, այն որ համբես լավ ես զգում, ամենայն մարդ, հենա Անահիտ, իշ տիկին։ Այ, ու սիրելի հետևորդներ ջան, հիմի հերթը հասավ քաղաքապետարանին։ Ամաչում էի, որ գնամ, որովհետև, բայց մոռացա այդ նյութի անունը, որովհետև ամաչում ես էլի, գնաս ուրիշից ինչ ուզես այ մարդ։ Երեկ մի լավ ծանոթ աղջիկ ունեմ, ինձ հյուր էր եկել, գնա հա գնա, գնա հա գնա, գնա հա գնա, ոնց որ կողքից հրահրելը սենց ավելի ա, էլի։ Դուխդ տեղը պահեմ ու ուղղորդեմ քեզ։ Տո լավ է, ասի գնամ, կլնի, կլնի, չլնի, ով ինձ ինչ ասի։ Ու սիրելի հետևորդներ, ասեմ գնացի, որ իմացան այդքան վաղ անցել, չեն չասեցին, ինչը դուրս եկավ, ուղարկեցին այդ գործով զբաղվող բաժնի պետի մոտ։ Գնացի, գնացի, այդ մարդը սովորական ձևով լսեց ասածս, ասում ա, տանիքը շատ ա վնասել, ասում եմ, դե մի երկու-երեք տեղ։ Ցույց տվեց նկարներ, ժողովուրդ սետ կա։ Էդ ինչ արել մարդկանց տանիքները, ասում ա, այս հենց որ լինի, կապ չունի, մեր քաղաքի մարդիկ եք, իհարկե կընդունեմ, կգրանցեմ, եւ պլյուս դրան ամուսնուս ներկայությունն էր պահանջվում պարտադիր։ Ու ես փողու փոշման, բայց մի կողմից էլ ճիշտ արի, որ եկա, գնացի, որ չասեի, բա որ գնայի, կարող ա որոշակի փող հատուցեին, ասեցի, որ պատերը սենց եւ այլը, դե մի պուճուր քաղաք ա, մեկս մեկից ճանաչում ենք բան։ Ասում ա, գործը կիսատ եք թողել, ասում եմ, եկել, հասել եմ, հասել։ Ոնց եք բա պատկերացնում, ասում ա, քաղաքի մյուս ափը իրանք տենց գործ են արել պենոպլեքսով, այս ամեն ինչը արել ու վրից կերամոգրանիտ քսել, ինքը դառնում ա սվաղի նման մի բան։ Ու իրան օրում ասում ա, դա չի փչանում։ Հիմի ցեցն ընկավ ջանս։ Կուզենամ, որ մի պատը, այն որ վախիցս մի պատը, մի պատի վրա փորձենք, նախ մի հատ հասկանանք ինչ արժե, կարանք մենք դա առնենք, թե ոչ։ Ու հետո արդեն, եթե լավն լինի ու ճիշտ, կարելի է օգտագործել, անել, մեկընդմիշտ այդ հարցին լուծում տալ։ Ասեց, որ պատերի վրա, կոպիտ ասած, այդքան ուշադրություն չեն դարձնում, ինքն ավելի նորմալ սիրուն բացատրեց էլի, քան տանիքի։ Աստծուն փառք, մեր տանիքը այդ օրը չի ընկել։ Ու ճիշտ ա, վնասվել ա, էդ էլ կանչեցի սարքեն, բայց ավելի շատացավ, չգիտեմ։ Խիթեն եղավ, բայց եղավ։ Երեկ էլ սելավ էր, կարկուտ սելավ։ Ես չգիտեմ, թե էդ ինչ էր։ Այդպես բաներ։ Մի կոֆես խմեմ, կադրից դուրս։ Մի քիչ այն կողմ գնամ։ Պամիդորով ձվածեղ անեմ։ Կուտես պամիդորով ձվածեղ, Ալեքս։ Հա։ Այնքան լավ ա այդ հարցը, որ իմ տղեն ուտելիքի հարցում քմահաճ չի, մենակ սառնանի ապրանք չունի։ Ժողովուրդ, այսօր ամսի 20-ն ա, Առավոտից մտքերով Մանուշակի հետ եմ։ Վեր եմ կացել, իրան մի հատ SMS ուղարկել, որովհետև գիտենք, որ այսօր իրա վիրահատության օրն է։ Աստված ջան, իրա հետ լինես, բոլոր հիվանդներին առողջություն։ Բոլոր, բոլոր։ Տենց բաներ։ Հիմա մի բաժակ կոֆե խմենք։ Այսքանը ես ուզում եմ առանց խոսալու խմեմ։ Տեսնեմ որտեղ կհանդիպենք։ Տեսեք, տեսեք։ Վերջը։ Քան ասելուց հետո կամաց հասնում եմ